44 օրյա պատերազմի մեր գյուղից 92 երիտասարդ ագնացել, մեծ մասը կամավոր, 12 վարորդ մարդ է դիրա մեքենաներով, բավականին գնացին, երկու զոհ ունենք, ժամկետային զինծառայողներ, երկու զոհ ունենք, բայց մի հատ է շատ շուտվա 90-ական թվականից անհայտ կորած ունենք, հենց էլ տեղեկություն չկա։ Իսկ այն շատ են խոսում, որ պատերազմից հետո հայերի հետ կապված ինչ-ինչ միֆեր քանդվեց, այսինքն մենք տարածքներ ենք կորցնում, բայց ոնց որ համակերպվել ենք, հայրենիք ենք կորցնում, համակերպվել ենք, զոհեր ենք ունենում, համակերպվել ենք, թուրքերի հետ առևտրի մտքին համակերպվել ենք։ Չէ, այդ համակերպելի ես չեմ ընդունեմ, եթե պատմություն ենք ուսումնասիրել, մենք միշտ էլ ունեցել ենք սենց դեպքեր, ես իմ լավատեսություն չեմ կորցնում։ Չէ, հետ ագալու, հետ ենք բերելու։ Ինչի վրա է ախր հիմնված այդ իմ լավատեսությունը, երևի իմ կարդացած գրքերի, հայ կյանքը պարտության հետ չի հաշտվում։ Բայց ոնց որ թե մենք հաշտվել ենք։ Չէ, ես այդ կարծիքի չեմ, եթե ուրիշ, ասենք ինչ-որ վերևների հետ կապված հարց է, չէ, ես լավատ… Այսինքն ժողովուրդն էլ համակերպված, վերևներն էլ են համակերպված։ Չեմ հավատում, չեմ հավատում, որ որևէ մեկը կհամակերպվի, որ անգամ իր բոստանից 20 քառակուսի մետր կտրեն տան հարևանին։ Դե հիմա Արցախից 75% կտրեցին։ Հետ կբերենք, հավատացեք, ու շուտով կտենան։ Ես էլ եմ տենեմ, ես էլ եմ երջացում նայեմ, լսեմ ինտերնետով, ես հավատում եմ, վստահ եմ, հետ ենք բերելու։ Ախր ինչ մեր ուժով ենք հետ բերելու։ Ինչ ուժով, այ դա է հարցը։ Այ եթե սատեսները ժամանակին սկսվեր արտադրվել, ժամանակին բանակին ուշադրություն դարձվել, ժամանակին հարգվեր զինվորի են, ինչ ասեմ, նրա ծառայությունը, նրա աշխատանք չէ ախր դա, ավելի լավ կլեր։ Ժամանակին երբ։ 10 տարի առաջ, 20 տարի առաջ։ Մտածում եք, որ վերջին տարում ավելի շատ են հարգվել, զինվոր ավելի շատ է հարգվել։ Չեմ ասեմ հարգվում ենք կամ ինչ-որ մենք մեզ-մեզ քայլերով առաջ գնացինք, ամեն ինչ արդեն լավ է, այնքան եթե լսում եք հերոսացույցով, սկսած 32-33 թվականից մենք հա տերիտորիա տվել ենք, գովում ենք այս ղեկավարներ լավ է, այն ղեկավար, բայց բոլոր ժամանակին տերիտորիա տվել են։ Նսել եմ ասում, դա երեմ մեր ազգի թուլությունն է, որ մենք սիրում ենք հարևանին հարգել, չակերտավոր եմ ասում, մենակ հարևանի աշկից չգնենք, ես հավատում եմ լավ ալելու։ Ասում եմ, որ ապաշրջափակումը մեզ տնտեսական զարգացման է բերել։ Այ դրան չեմ հավատում, որ կբերի, որովհետև… Այսինքն հարևանների հետ նորմալ առևտրի հարաբերությունների, առևտրային հարաբերությունների… Ինչո՞ւ պետք է առևտ ուրանենք։ Հիմա ես ուզում հասկանամ, դու… Ես գյուղատեսություն եմ աշխատում, եթե մեր մոտ վարկի տոկոսը հաստատ մինչև 30-ի, Թուրքիայում գյուղացուն առանց տոկոս վարկ է տալի, նրա շուկան մենք դա դեմ ոնց ենք պայքարելու։ Եթե նույն պամինդորը մեր մոտ դեռ 300 դրամից չի իշտում 300-ն, արդեն օգոստոսը վերջացավ, սեպտեմբեր են գնում, ոնց հալելու։ Չէ, ոնց հալելու։ Այնքան հոկտեմբերյանը մեա ասում է, դեռ խաղողը չեն կարը մթերենք, պամինդորը պրոբլեմա, եթե մենք մեր տեղա, մեր բնակչին, մեր գյուղացուն չենք օգնեմ, չէ, այդ մի բանին չեմ հավատնում, որ ապաշրջափակումը կամ այդ երկաթգիզ բացիլ բան, դա մեզ վնաս է տալու։ Ես հիշում եմ, Թուրքիայից միսիային բերեմ էին ուսանող ժամանակ, ավելի ջան է, քան մեր արտադրածը։ Բայց որակի առումով, պարոնապես, որակի առումով, բնականաբար տեղականը որակով։ Շատ լավն է, շատ լավն է, մեր հարցեր կա, որ… Չեմ հավատում, բայց որ լավ ատես եմ, որ ամեն ինչ լավ արելու, հավատում եմ։ Ես հավատում եմ իմ ժողովրդին, չգիտեմ։ Իմ գյուղը օրինակ ինձ բավարարում է, որ մեր գյուղը թուրք չի մտել այն 18-15 թվերի, լավ արելու, շատ լավ արելու։ Դե թուրքը մտած է արդեն Հայաստանին, դրանից ավել ինչ մտած։ Ոչինչ, մի օր խելքի կգանք։ Մինչև խելքի կգանք, պետություն կունենանք։ Խելքի կգանք, կունենանք, ոչ գինել է գնալու աշխարհը փոքրանը փոքրան, գինել չի թանգանը։